Շնորհակալություն, մեծարգով վարչապետ։ Քանի որ անընդհատ խոսում ենք անվտանգային հարցերից ու պարբերաբար նաև հենց այդ համատեքստում խոսվում է բանակից, մեր ընդդիմախոսներն են շատ հաճախ խոսում բանակից, այնպես է ստացվել, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն էլ վերջերս իր ինտերվյուներից մեկում խոսել է նորից բանակից և իրեն հաջորդած իշխանությանը ժառանգություն թողած բանակին տվել այնպիսի գերադրական որակավորումներ, որոնք ինչ-որ թեմայից անտեղյակ մարդու մոտ կարող էին մի իրականությունից լրիվ կտրված պատկերացում ստեղծել։ Ես ձեզ կխնդրեմ ընդամենը անդրադառնաք պարոն Սարգսյանի այդ գովերքող ու կամ տարատեսակ ինչ-որ զինատեսակների տիրապետող բանակի մասին պնդումներին, որոնք ըստ իրեն իբր 44 օրյա պատերազմի ժամանակ չեն օգտագործվել։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, պարբերաբար այդ քննարկումները ի հայտ են գալիս և հետևյալն է արձանագրվում, նաև խոսվում է դրա մասին և ձեր նշածանձը նույնպես ես վերջերս, եթե չեմ սխալվում, խոսել էր ասելով էլի որ իրենց իշխանության ժամանակ այդ բանակը բոլորովին ուրիշ պատրաստակամության վիճակի էր, բայց կարծում եմ դրա պատասխանը հենց նույն հարցադրման հեղինակն է տվել, եթե հիշում եք, որ 44 օրյա պատերազմի ընթացքում կամ դրա ավարտից հետո Լեռնային Ղարաբաղի մի բարձրաստիճան պաշտոնյա պատմել էր, թե ինչպես 2016-17 թվականին Սերժ Սարգսյանը մի հավաքի ժամանակ ասել էր, որ ըստ էության, եթե մենք չգնանք ինչ-որ անհամաչափ կամ չգիտեմ այդ մասը չիական զիջումների, այն ղարս-ղարս երգը հիշում եք, Ստեփանակերտ երգն ենք երգելու։ Այդ այսինքն այդ երկու ըստ անդորում քաղաքական այսպես ասած մերձավորների խոսակցություն է հենց իրենց կողմից արտահայտված։ Բա եթե այդքան ուժեղ և մարտունակ էր ժամանակ բանակը, ինչի ենք երգելու Ստեփանակերտ երգը, որովհետև մարտունակ բանակի պայմաններում պետք է ոնց որ թե ուրիշ երգ երգեինք, ես չեմ ուզում այդ երգի վերնագիրը բարձրաձայնել։ Հաջորդը, գիտեք, շատ կարևորը խոսում է 2016 թվականի 4-օրյա պատերազմի վերաբերյալ, որ թե ինչպես մենք հաղթեցինք 16 թվականի 4-օրյա պատերազմը։ Գիտեք, ես դրան կարծեմ էլի եմ անդրադարձել, բայց եկեք նայենք արդյունքներով։ Հայաստանի Հանրապետության դիվանագիտական խողովակներով 2016 թվականի հունվարին դրվել է մի փաստաթուղթ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման, որը Հայաստանը մերժել է աշխատանքային մակարդակով։ Դրանից երկու ամիս հետո սկսել է պատերազմ, որը ըստ իշխանության այդ ժամանակվա մենք հաղթել ենք, բայց այդ հաղթանակից հետո սեղանին է դրվել այն նույն մերժված փաստաթուղթը ավելի վատ տարբերակներով, բայց թե հաղթել ենք, ինչ է դիվանագիտական ֆրոնտում վերահաստատվել այն տարբերակը, որ դիվանագիտական մակարդակում Հայաստանի Հանրապետությունը մերժել ենք։ Կամ կներեք, էլի մենք օթից ենք, ընգե չգիտենք այդ ժամանակվա բանակը ինչ էր և ինչ էր նշանակում։ Սկսած ծնողները ինչ էին ստիպված ուղարկել իրենց երեխեքին։ Սկսած նրանից, որ արձակուրդի գնալիս պետքա բան անեին, ենթադրենք կոնկրետ գազելով գնային արձակուրդ գնալիս, և այլն և այդպես շարունակ։ Այսինքն օթից ենք ընգե, դա ու ասելով չի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում իհարկե ոչ միայն գիտենք, այլ նաև օրինակ ես ու իմ սերնդակիցները ծառայել են հենց այդ բանակում ու այդ ամեն ինչ սեփական մաշկի վրա են զգացել,
aprilian paterazmits heto orinak yerp vor Serge Sarkisyan-e khosel er 80-akanneri zenki masin, espisi mi anekdot er ptotvum irakanum nakhkin tsarayakitsneris shorjanum vor Serge Sarkisyan-e sa der Hayastani apagayi banaki masin er khosum, vorovhetev menk anzam tsarayelov banakum 80 եւ ավելի բարձր թվականի զենք մեր աչքով չենք տեսել, բայց ինչևէ, իդեպ դուք խոսեցիք նաեւ հենց բանակցային process-ից, ես մի այսպիսի դիտարկում եմ անեմ, եթե թույլ տաք, հետո դուք կարող եք նաեւ այն մի թեմայով շարունակել. Մենք քննիչ հանձնաժողովում ուսումնասիրում ենք բանակցային process-ը, բայց բախվել ենք մի այսպիսի հարցի, որ առհասարակ ԱԳՆ-ում եւ չի պահպանվում ուղղակի բանակցային հանդիպումների, բանակցային նպատակներով հանդիպումների սղագրությունները Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, չկան այդ ամեն ինչը, ուղղակի գոյություն չունի, ուզում ենք տեսնենք, համենք տեսնենք ինչ են քննարկել այդ հանդիպման ժամանակ, օրինակ համանախագահների այդ հանդիպումը եղել, ու չկա այդ ամեն ինչը, ու այստեղից արդեն նաև մի ուրիշ հարց է ծագում, որ այդ բանակցային process-ն էլ հանրապետականի խմբակցության ղեկավարը վերջերս այդ ժառանգությունը բանակցային անվանեց երանելի ժառանգություն, այստեղ է ամբյոնից, ըստ երևույթին երանելի ու կամ այլ դրական բնորոշումների ընկալման հետ խնդիր կար հասարակ այնտեղ։ Նո, շնորհակալ եմ, որ 80-ականների զենքի մասին հիշեցրեցիք, որովհետև եթե ես հիշեի, կարող էի չշարունակել ուղղակի, բայց ես ձեզ ուրիշ երկու հանգամանք այն ու ամենայնիվ հնարավորությունից օգտվելով ուզում եմ ընդգծել, որով մեկը լսելա, որով է զինվորից, զինծառայողից, որ 44 օրյա պատերազմի ժամանակ զենքի պակաս է եղել, բացառվածը չի կարող այդպիսի բան լինել, ընդհակառակը որոշ վայ զինվորականներ միլիարդների զենքերով լիքը պահեստները թողել են ու փախել են, ինչի լավ դե հերիք ամեն ինչին չափ կա, սահման կա, չէ՞, ինչի չենք տեսել այդ կադրերը, երբ որ ադրբեջանցիկ իրանց գրաված բանի զորամասի վիդեոներն են հրապարակում պահեստները լիքը զենք, իսկ 2016 թվականին չենք հիշում ինչ խոսակցությունների մասին էր գնում, երբ որ նույնիսկ վարչապետը երկրի ես ամբյոնից ասել է, որ բանի խնդիրը եղել դիզվառելիքի կամ չգիտեմ ինչ խնդիր է եղել, հետո հասկացան ինչ են արել, հերքեցին ծածկադմփոցարին եւ այլն, եւ այսպես շարունակ, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել, այսօր երբ որ այս ամեն ինչի արձագանքը տեսնում ենք, կներեք, մենք ընդդիմադիր չենք եղել պատերազմի եւ էսկալացիայի ընթացքում, մենք ընդդիմադիր չենք եղել, որևէ մեկը կարող է հանել մեր քաղաքական թիմի ներկայացուցիչների որևէ մի քննադատական խոսք պատերազմի ժամանակ իշխանության հասցեին, բայց մենք ընդդիմադիր չենք եղել, մենք ընդդիմադիր եղել ենք, բայց մենք 5-րդ շարասյուն չենք եղել, մենք օտար երկրներից կառավարվող քաղաքական ուժ չենք եղել, այդ որ մեզ ինչ անուն ուզում էին կպցնեն բան Պողոսական, Սորոսական, չգիտեմ ինչ, այդ ինչի, որովհետև իրանց քաղաքական գործունեության այլ ձև հայտնի չի, որովհետև իրանք ինչ արել են, ոչ սեփական գաղափար են ունեցել, ոչ սեփական տեսլական են ունեցել, ոչ սեփական իդեա են ունեցել, իրանց հանձնարարվելա, իրանք այդ հանձնարարության շրջանակներում էլ գործել են, իրանք չեն պատկերացնում այլ ձև, երկու բան, մեկ կառավարվել դրսից, մեկ էլ երկրում ինչքան բան կա հնարավոր, արագ սեփականաշնորվել, տանել, բան անել, կազինոներում պարտվել կամ չգիտեմ ինչ անել, ապօրինի գույք դարձնել, զարմանալի չի, ոչ մի զարմանալի բան չկա, եւ ավելին ասեմ, իրանց ես այսօր այդ ուրիշ եզրակացության եմ գալիս, մեր ամբողջ սպայական դասը իրենք կոտրել են և բարոյապես են կոտրել առաջին հերթին, առաջին հերթին բարոյապես, որոշ ձեզ հայտնի գեներալների հրամանատարության ներքո և նրանց աշխատանքային սխեմաների ներքո աշխատացնելով, եվ այսօր մենք դրա հետևանքները կրում ենք, լավ, ես հույս ունեմ մենք քննիչ հանձնաժողովում շատ մանրամասն կխոսենք ես ձեր բարձրացրած բոլոր հարցերի մասին,
Բայց ամեն ինչին չափ կա, սահման կա, չէ՞։ Շնորհակալ։ Արմեն Խաչատրյան։ Շնորհակալություն, հարգելի կառավարության անդամներ, հարցը սուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։